ochiul destumechi ce gata. De dur să. Aia stai. Mai două astfel de două. Aia stai. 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 Սուցակի կազմված է դա կենտան։ Ես եմ բոլեն, ես եմ Ես հնարավորա որ մեզ այդ աշխատողներն էին, բա թողնեն որ ասուլիսը ձախողվի։ Ես իրան 3 անգամ խնդրեցի, ասեցի դուրս գանք, հիմա այստեղ մամուլի ասուլիս անկեր Թոմասյանն է տալիս մամուլի ասուլիս, նա չուզեց դուրս գա, սպասի դուրս չեկավ եւ մամուլի ասուլիս դուք ինքներդ տեսեք ինչի վերածեց, ինչն է շարունակվեց նաեւ դրսում, երբ որ մենք փորձեցինք նրան հրավիրել դուրս, քանի որ չխանգարի, որպեսզի չխանգարի մամուլի ասուլիսը։